Մայիսի 5-ին ամենաքիչ ձայները հավաքած կուսակցությունը առաքելությունը պատրաստ է համագործակցել այլ ուժերի հետ։ Եթե կլինի կոնկրետ քաղաքական նպատակ, քաղաքական որևից է քայլ։ Իսկ մինչ այդ Երևանի ավականու ընտրություններում ընդամենը 2692 քվե ստացած առաքելություն կուսակցությունը կոչի անում 6%-անոց չեմը հաղթահարած քաղաքական ուժերին վայր դնել իրենց մանդատները։ Ինչու՞ չէ նաև համատեղ հանրահավաքարանել, որպեսզի բոլորս միասնական վերաբերմունք ցուցաբերենք եւ վերջապես այն կոնսոլիդացիոն միտումները, որ պակասում են, սկսեն դրանք մարդիկ հասկանա, որ ինդիմությունը արդեն ոչ թե հայտարարություններով, այլ կոնկրետ գործով GET1 հանրահավաքով կարողանում է միավորել։ Մանուկ Սուքիասյանը գտնում է, որ իր մանդատները պետք է վայր տնի Բարգավաճ Հայաստան կուսակցությունը։ Ոչ իշխանական կամ ընդդիմադիր ուժի ռեսուրսը չի բավականացնում գործող իշխանությանը հաղթելու համար։ Առաքելություն կուսակցության անդամը ընդգծեց, որ քարոզարշավի ընթացքում որոշ հեռուստաընկերություններ իրենց ընդհանրապես եթեր չեն տրամադրել կամ տրամադրել են շատ քիչ։ Դա նույնպես մեր իրականության մի լոկալ դրսևորումն է։ Մանուկ Սուքիասյանը համոզված է, որ իշխանությունները կարողացան արտադրվել միայն համատարած ընտրակերտիկների շնորհիվ։ Սուսաննա Պողոսյան, Արթուր Ղահրամանյան, IPF-ը։